Persoane blavec, bați dima că sane vor lăsec. Mechit pare de slavec. Soțial la când era o rățiune ce paun, ia pare. Asta fac ceani. Mecat vara cu. Ha, bați, hântrum e meni, mechit ușa. Anun, anun, mer zerț în ogneri. Hântrum e mușa direct ca avele. Mechit, cișna asta se solva ravotva, et ughi eterice to. Asta e durzgam, pogoț, desne mincea ca tarbu. Եվ այն ինչ որ ասել էի առավոտյան տպավորությունները լրիվ հաստատվեցին, իհարկե քաղաքում բավականին լավ տրամադրություն է, այդ լավ է, ես չգիտեմ այսպես որտեղ կամ իմ ներկայությամբ այսպես մենակ լավ տրամադրություն թե չէ, բայց էլի տեսնում եմ խնդիր, որ մենք պրոբլեմ ունենք հակա համաճարակային կանոնները պահելու հետ. Բայց առաջին հերթին գաղափարական պրոբլեմ եմ տեսնում, որովհետև հիմա այդ ազդակները ես մի քիչ քայլելու ընթացքում ստացա, որ մարդկանց շրջանում տարածված է, որ հա սուտ է, ստից սարկած է, անիմաստ աղմուկ է, բարև ձեզ, եւ այլն եւ այլն, եւ այսպիսի բաներով հայտարարություններով ֆոն է ստեղծվում, որպեսզի մարդիկ զգոնությունը կորցնեն, եւ պրոբլեմ կա. Իհարկե քաղաքացիների հետ քննարկում ենք, մի մասը պահանջում է, որ միջոցները խստացվեն, օրինակ առանց դիմանկի փողոց դուրս գալու համար տուգանքներ սահմանվեն եւ պահվեն, մյուս մասը ընդհակառակը պահանջում է, որ հասարակական տրանսպորտը անհապաղ բացվի եւ ընդհանրապես ոչ մի սահմանափակում չլինի. Ես ասեմ, որ իհարկե այս հարցում բանաձևեր չկան, եթե դուք տեսնեք աշխարհի մյուս երկրներում ինչա կատարվում, իհարկե բոլոր երկրներում էլ նույն պրոբլեմը կա, որոշակի շփոթվածություն կա, թե որ միջոցառումնա, որ պետքա մինչև վերջ եւ անմնացորդ շարունակել, եւ դա բավականին բարդ թեմա է, որովհետեւ ինքը ունի սոցիալական բաղադրիչ, ինքը ունի տնտեսական բաղադրիչ, ինքը ունի քաղաքական բաղադրիչ, եւ դա բավականին պրոբլեմատիկ է. Մեզ համար ակնհայտ է, որ մենք ցավոք սրտի այս փուլում չենք կարող արտակարգ դրությունը վերացնենք, բայց սահմանափակումների ռեժիմի նկատմամբ մեր վերաբերմունքը որոշակիորեն պետք է փոխվի. Մենք ոչ թե հիմա մեր ռազմավարությունը պետք է լինի ոչ թե որ մարդիկ տներում փակվեն, այլ մարդիկ իրանց առօրյա կյանքում պահեն հակա համաճարակային կանոնները. Եվ մենք պետք է փորձենք վարչական լծակներ օգտագործենք, որպեսզի մարդիկ հակահամաճարակային կանոնները պահեն, որպեսզի նաև տնտեսությունը աշխատի, որպեսզի նաև մարդիկ աշխատեն, եւ ըստ էության սա այն տրենդն է, որով գնում ենք առաջ, բայց միևնույնն է, ես էլի մնում եմ այն կարծիքին, այսինքն սա ինձ համար նաև գաղափարախոսական հարց է, յուրաքանչյուր անհատի պատասխանատվությունը, բարև ձեզ Ժողովուրդ ջան, ո՞նց եք, այլի սոցիալական հերավորությունը թեկուզ ինձ ողջունելու պատճառով մի քանի հոգու տենց իրար շատ մոտիկ ողջունում են 1000 բարի, բայց չէ ճիշտն ասած, բայց ուղիղ եթերում եմ, եթե դեմ չեք թույլ տվեք համել սոցիալական հերավորություն, հա բայց հիմա եթերում եմ եղբայր, ինչ է ասում, հա այդ եմ խնդրում Ժողովուրդ ջան, որ հակահամաճարակային կանոնները մաքսիմալ պետքա պահել, որովհետև փակվելով չի լինում, բացվելով չի լինում, եւ առանցքային գործոնը շարունակում է մնալ մեզնի յուրաքանչյուրի անհատական պատասխանատվությունը, ընդ որում փորձով գիտենք, որ հնարավոր է նույնիսկ մենք դեպքեր ունենք, որ մի տան մեջ մի հոգի վարակվելա, մյուսները չեն վարակվել, որովհետև եւ այդ վարակվածը եւ մյուսները իրանց անհատական կարգապահությամբ կարողացել են կոնկրետ խնդիրներ լուծել, եւ հիմա էլի ուզում եմ ասել, հիշեցնել, որ առաջինը սոցիալական հերավորությունը, ընդ որում իրար հետ խոսալիս պետքա, եթե մոտիկ ենք խոսում, առանց դիմակի ընդհանրապես չշփվենք, չխոսենք իրար հետ, երկրորդը չախտահանած ձեռքերով չդիպչել դեմքին, հատկապես աչքերին, քթին, բերանին, մոտ հատվածներին, և երրորդը չօգտվել այնպիսի սպասքից, որի ստերիլությունը առնվազն կասկածելի է, էլ իմ կոչնա
որ այս իրավիճակի լուծումը կախված է մեկ մարդուց, եւ այդ մեկ մարդը դու ես, սիրելի քաղաքացի։ Իմ կոչն է, որ մենք մի տարի առնվազն դեռ այս կորոնավիրուսի հետ պետք է առնվազն մի տարի ապրենք, եւ պետք է հենց ապրենք, որ ապրենք եւ ոչ թե բանանենք, տարապենք, գոյատևենք, չգիտեմ, էլի ճգնաժամերի եւ այլնի մեջ ենք։ Խնդրում եմ, որ այո, տրանսպորտն էլ են, բոլորը գիտենք, ինչ որ հիմա գրում ենք, այդ բոլորը գիտենք, մեր օրակարգումը, եւ եթե պայմանավորվենք, որ այս որոշումները, այս պրոցեսը երկկողմանի պրոցես է, մենք շատ հարցեր, տենց մի քիչ բան ստացվեց, կիսատ պրատ, բայց ասելիքը նույնն է, ժողովուրդ ջան, այս կորոնավիրուսի ընթացքում կարանք չնկարվենք, ձեռով չբարևենք, շատ մոտիկից իրար հետ չշփվենք։ Բարև ձեզ, բարև եղբայր։ Ուրախ։ Ինչ կա Չարենցավան, նորմալ է, թե շատ շատ վարակ։ Պանիկա չկա, սա նորմալ է։ Դե պանիկա ոչ մի տեղ չկա, բայց դա չի նշանակում, որ ամեն նորմալ է։ Լավ, լավ, լավ եղբայր։ Դե արտակարգ դրությունը չշարունակելու տարբերակ չունենք մենք ուղղակի։ Բայց սահմանափակումների ռեժիմը ուրիշ կլինի, ավելի մեղք կլինի, այլ պայմաններ։ Ուշանում եմ ես արդեն, կներեք։ Ներողություն եմ խնդրում, ուշանում եմ։ Սենց հետ եկանք։ Ոնց տեղյության էներ, ինչ որ ասում եմ։ Այսինքն բոլոր առավոտվա իմ ասած տպավորություններ հաստատվեց։ Եվ հիմա այսօր առավոտ խորհրդակցություն ենք ունեցել, թե ինչ պետք է անենք։ Պետք է, այո, խստացնենք միջոցները կորոնավիրուսի պայմաններում բնականոն կյանքով ապրելու։ Եթե պարզվի, որ պետք է, որ դիմակ կրելը փակ տարածքներում պարտադիր պետք է լինի, նաև պետք է պարտադիր լինի։ Բայց չենք կարող կիսա կյանքով ապրենք, պետք է լիարժեք կյանքով ապրենք, ինչը չի նշանակում, որ պետք է անկաշկանդ բոլորս վարակենք, վարակվենք եւ վարակենք ուրիշներին։ Այսքանը երևի, ժողովուրդ ջան, հասա տեղ։ Այսը աշխատասենյակը, մի խորհրդակցություն կար, շուտ ավարտվեց, որոշեցի ժամանակ օգտագործեմ շրջայցի համար։ Ուրախ էի, որ տեսա քաղաքացիներին, ժպտում էին, հիմնականում ժպտում էին, այդ կարևոր է, բայց ժպտալով կորոնավիրուսով վարակվելու և ուրիշներին ժպտալով վարակելու մեջ ոչ մի լավ բան չեմ տեսնում։ Լավ եք, ժողովուրդ ջան, խնդրում եմ պահպանել ՀԿ համաճարակային կանոնները։